Բարի օր, ուղիղ եթերում Ազատության լուրերի թողարկումն է։ Ավելի քան 2 ժամանակ առցանց ասուլիսում վարչապետ Փաշինյանը երեկ վստահեցրեց, որ Ալիևի հետ առաջիկա հանդիպումների արդյունքում ստորագրվելիք հնարավոր փաստաթղթով ոչ թե որոշելու են հայ-ադրբեջանական սահմանները, այլ միայն ստեղծվելու է հանձնաժողով սահմանազատման գործընթացը սկսելու վերաբերյալ։ Այնուամենայնիվ խորհրդարանական ընդդիմությունը հայտարարում է, որ չի վստահում Փաշինյանին եւ համարում է, որ ստորագրելուց առաջ ցանկացած փաստաթուղթ պետք է քննարկվի ազգային ժողովում։ Շնորհակալ եմ։ Խայտառակություն, այսպես են ընդդիմադիրները բնորոշում 3 ուշ երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2 ժամից ավելի ձգված օնլայն ասուլիսը։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Հայկ Մամիջանյանն ասում է, թե Փաշինյանը հաճախ մոռանում էր, որ իր հայտարարությունները միայն ներքին լսարանի համար չեն եւ երեք հնչեցրած բազմաթիվ մտքեր ըստ ընդդիմադիր падգամավորի Հայաստանին ավելի խոցելի են դարձրել։ Հաշվի առնելով, որ հարցերը նախորդ ուղարկված էին, ինքը հնարավորություն ուներ եւ հաստատ ծանոթացել էր դրանք խմբավորված էին, ինքը պարզապես իր տնային աշխատանքը չէր արել, ծույլիկ ուսանողի պես, ծույլիկ աշակերտի պես։ Փաշինյանի ասուլիսից առաջ օրակարգային գլխավոր թեման Սոչիում եւ Բրյուսելում Ադրբեջանի նախագահի հետ սպասվող հանդիպումներն ու դրանց հնարավոր արդյունքներն էին, մասնավորապես ստորագրվելիք նոր փաստաթուղթը։ Փաշինյանը ասաց, դրանք տարբեր օրակարգեր ունեցող հանդիպումներ են։ Մանրամասնեց, Բրյուսելում ավելի շուտ հումանիտար հարցեր կքննարկվեն, այդ թվում գերիների վերադարձ։ Ինչ վերաբերում է Սոչիի հանդիպմանը, ըստ էության վարչապետը հաստատեց, դա նույն նոյեմբերի 9-ի նախատեսված հանդիպումն էր, որը հետաձգվել էր հաշվի առնելով այդ օրվա հետ կապված հայկական կողմի ցավոտ ընկալումը։ Իսկ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի վերաբերյալ վերջին առաջարկները ըստ Փաշինյանի շատ չեն տարբերվում դրանից առաջ եղած առաջարկներից։ Տպավորություն կա, որ թուղթ է ստորագրվելու սահմանազատման եւ սահմանագծման արդյունքների մասին։ Այդպիսի բան հնարավոր չի ուղղակի։ Ստորագրվելիք պոտենցիալ փաստաթուղթը լինելու է հետևյալի մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձևավորում են հանձնաժողով, որը սկսում է զբաղվել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներով։ Այդ թղթի մեջ գրված չի լինելու սահմանը անցնում է ստեղով։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Արծվիկ Մինասյանը ասում է, նախ չի վստահում Փաշինյանի պնդումներին եւ անկախ ամեն ինչից, թե ինչ փաստաթուղթ է ստորագրվելու, դա պետք է բերվի ազգային ժողով։ Ինքն ասում է, մենք ստեղծելու ենք օրինակ այդ հայտարարության տրամաբանության մեջ խառը հանձնաժողովը, որը պետք է աշխատի այդ մեթոդաբանության ճշտման իրավական հիմքեր։ Իսկ դու ճշտել ես, իսկ մեր երկրի ներսում մենք այդ ամեն ինչը ճշտել ենք ունենք։ Այո, միլիմետր առ միլիմետր։ Ախր ոնց այո, դուք լրագրող եք, դուք տեսել եք որևէ նման քննարկում, թեկուզ ոչ հրապարակային, բայց պատշաճ կամ իրավասու անձանց հայության տարբեր կառույցների հետ չեք տեսել, որովհետև չի։ Եթե հրապարակային ասենք, կվնասենք, որովհետև մեզ լսում են։ Ես չեմ ասում հրապարակային, ես ասում եմ իրավասու մարմինների պատշաճ ընթացակարգով արդյոք ճշտվել է թե չէ։ Դրա համար էլ ցինիկաբար երեք Պաշտպանության հանձնաժողովի նախագահը հայտարարում է Տիգրան Մեծի քարտեզի մասին։ Հասկանում եք, սրանք ոչ միայն անլրջացնում, սրանք հանցավոր վարքագիծ են դրսևորում արդեն։ Ռուսաստանի փոխվարչապետ հայ-ադրբեջանա-ռուսական աշխատանքային խմբում Ռուսաստանի ներկայացուցիչ Ալեքսեյ Օվերչուկն այսօր Բաքվում հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ավելի վաղ նա այցելել էր Երևան, որտեղ հայտարարել էր, որ միջանցքների հարց եռակողմ հանձնաժողովում չեն քննարկում։ 2 օրից Սոչիում նախատեսված է արդեն Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Չի բացառվում, որ այս հանդիպման ընթացքում եւս անդրադարձ կլինի տարածաշրջանի կոմունիկացիաների ապաշրջափակման հարցին։ Ադրբեջանի նախագահն այսօր Բաքվում հանդիպել է Ռուսաստանի փոխվարչապետ Հարավային Կովկասում ճանապարհների ապաշրջափակման հարցով եռակողմ աշխատանքային խմբում Ռուսաստանի ներկայացուցիչ Ալեքսեյ Ավերչուկին։ Պաշտոնական Բաքվի հաղորդմամբ կողմերը մտքեր են փոխանակել այդ եռակողմ հանձնաժողովի գործնեության, ինչպես նաև հետագա անելիքների վերաբերյալ, այլ մանրամասներ պաշտոնական Բաքուն չի հայտնում։ Նշվում է միայն, որ Իլհամ Ալիևը շնորհակալություն է հայտնել Ալեքսեյ Ավերչուկին տարածաշրջանի ապաշրջափակմանն ու
ուղղված գործադրվող ջանքերի համար։ Պաշտոնական հաղորդագրությունների համաձայն նշվել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների հնարավորինս արագ բացումը կնպաստի տարածաշրջանի կայունությանն ու տնտեսական զարգացմանը։ Հաղորդակցության ուղիների ապաշրջափակումից բացի Ալիևը ռուսաստանցի բարձրաստիճան պաշտոնյայի հետ նաև քննարկել է վերջին պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում ռուսական ընկերությունների գործունեությանը, ապրանքաշրջանառության ավելացմանը եւ փոխադարձ ներդրումներին վերաբերող հարցեր։ Հանդիպումը տեղի ունեցել Սոչիում 2 օրից կայանալիք եռակողմ Պուտին-Ալիև-Փաշինյան հանդիպման ընթരാճ, որի գլխավոր հարցերից մեկն ըստ վերլուծաբանների կարող է լինել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, հարց, որի շուրջ Երևանն ու Բաքուն լուրջ տարաձայնություններ ունեն։ Ադրբեջանի նախագահի հետ հանդիպումից առաջ այս ամսվա սկզբին Ռուսաստանի փոխվարչապետը Երևան էր մեկնել եւ Հայաստանի վարչապետի հետ հանդիպմանը հրապարակավ անդրադարձել բացվելիք ճանապարհների նկատմամբ վերահսկողության խնդիրներին։ Суверенитет за дорогами сохраняется за теми странами, по чьей территории будут идти эти дороги. Ճանապարհների նկատմամբ ինքնիշխանությունը պահպանում են այն երկրները, որոնց տարածքով կանցնեն այդ ճանապարհները։ Դրանից մի քանի օր առաջ էլ Ռուսաստանի արտգործնախարարությունն էր մանրամասներ հրապարակել Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի փոխվարչապետերի միջև արդեն շուրջ կես տարի շարունակվող դռնփակ հանդիպումներից։ Անդրադառնալով մեջբերում, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի շուրջ լրատվամիջոցներում շրջանառվող լուրերին, Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունն ընդգծել էր, եռակողմ աշխատանքային խմբի բոլոր անդամները պայմանավորվել են, որ բոլոր ապաշրջափակվող եւ նոր ստեղծվող տրանսպորտային ուղիները պետք է գործեն այն պետության տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը հարգելու հիման վրա, որի տարածքով դրանք անցնում են։ Հայ-ադրբեջանական սահմանին նոյեմբերի 19-ին տեղի ունեցած արյունալի բախումներից մեկ շաբաթ անց էլ իշխանությունները վերջնականապես չեն հստակեցնում, թե քանի զոհ եւ գերեվարված զինվոր ունի հայկական կողմը։ Վարչապետ Փաշինյանը երեկ հայտարարեց, որ դեռևս չճշտված տեղեկությունների համաձայն 8 գերեվարված զինվորներից բացի ադրբեջանական գերության մեջ են նաեւ նախապես անհետ կորած հայտարարված 24 զինծառայողները։ Հաղորդվել էր ավելի վաղ, որ Հայաստանն ունի 6 հաստատված զոհ։ Սյունիքի իշխանասարի հատվածում տեղի ունեցած վերջին մարտերի հետևանքով գերեվարված հայ զինծառայողների թիվը 32 է, ըստ չճշտված տվյալների 3 հայտարարեց վարչապետ Փաշինյանը։ Մինչև այս պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, թե 24 հոգու ճակատագիրն անհայտ է, նրանց որոնում են։ Մի մասը, որ մենք մտածում ենք, որ զոհված են, իրականում գերեվարված են չճշտված տեղեկությունների համաձայն։ Գերեվարվածների մեջ կան վիրավորներ, ասել է Փաշինյանը։ Առնվազն մեկը թեթև վիրավոր չի եղել։ Այսինքն ըստ էության գերեվարվել է վստահաբար մի իրավիճակում, երբ որ ինքը չէր կարող դիմադրել։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները դեռևս չեն այցելել գերեվարված հայ զինծառայողներին, տեղեկացրեց գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զառա Ամատունին։ Այս պահի դրությամբ տեսակցություն վերջերս հնարավոր գերեվարված անձանց տեղի չի ունեցել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից, սակայն կարող եմ հաստատել, որ կողմերի հետ մեր կազմակերպության ներկայացուցիչները կոնֆիդենցիալ երկխոսության մեջ են ստեղծված իրավիճակի հետ կապված, ինչպես նաև մենք կապի մեջ ենք նաև ընտանիքների, որոնք նաև մեզ հետ կիսվում են իրենց տեղեկություններով։ Ըստ Կարմիր խաչի հայաստանյան գրասենյակի ներկայացուցչին նախ պետք է Ադրբեջանից գերեվարման պաշտոնական հաստատում ստանան, հստակ ժամկետներ չկան, ասում է, նույնիսկ եթե գերիների մեջ ծանր վիրավորումով զինծառայող կա։ Օրենքով սահմանված կարգով ժամկետներ գոյություն չունեն, կա մոտեցում, որ անհապաղ տեսակցել, սակայն դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք պաշտոնական հաստատում անձանց գերեվարման փաստի վերաբերյալ։ Գերեվարված զինծառայողները հիմնականում Վանաձորի Դուց ու Ջերմուկի զորամասերից են։ Հայաստանի կառավարությունը օրեր առաջ Ստրասբուրգի դատարան է դիմել, որպեսզի միջանկյալ միջոցի կիրառմամբ Ադրբեջանը տեղեկատվություն տրամադրի գերիների վերաբերյալ։ Ամսի 16-ից հետո լուրջ ունենք։ Գերեվարված ժամկետային զինծառայողներից մեկի ազգականը պատմեց, եղբայրը գերեվարվել է նոյեմբերի 16-ին առավոտյան 11-ի հատվածում։ Ուրալով զինակիցների հետ մոտեցել է,
արդեն գրավված դիրքին։ Իմ եղբայրը, ով որ եղել է Ուռալ բանկնիշի մեքենայի մեջ, վիդեոներ կա գցած այդ Ուռալի համարները ամեն ինչը երևում է։ Իրանք ոնց որ մի պոստից մի պոստ են գնացել, իջել են մի հատ ուրիշ պոստ է, որտեղ արդեն ադրբեջանցիները վերցրել էին։ Գերիների հարազատները 9 օր է սեփական հետաքննություններով են փորձում ճակատագրական մանրամասներ պարզել։ Զուգահեռ ամեն օր ծեծում են բազմաթիվ գերատեսչությունների դռներ։ Պետությունը ստեղծել է գերիների հանձնաժողով, այսինքն ՊՆ-ն ստեղծել է գերիների հանձնաժողով, որը իբր թե զբաղվում է գերիների հարցերով, այսինքն այդ զուտ այդ հանձնաժողովը ստեղծված է նրա համար, որ իրաց վերից գցեն, որ գնաց ՊՆ-ը ասես ինչ կա, ուղարկեն այդ գերիների հանձնաժողով, այս գերիների հանձնաժողովն էլ շվարած նստած է, մենք ավելի շատ ինֆորմացիա գիտենք, քան թե գերիների հանձնաժողովը։ Արցախի ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս 2 աճուն։ Նրանց ինքնությունը կհաստատվի արդեն դատաբժշկական փորձաքննությունից հետո, հաղորդում է Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունը։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո մինչ օրս որոնողական աշխատանքների եւ ադրբեջանական կողմի հետ դիերի փոխանակման արդյունքում ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 1700 աճուն։ Վարչապետը կառավարությունում այսօր ընդունել է Սյունիքի մարզի Կապան, Մեղրի, Տեղ, Տաթև, Գորայք համայնքների ղեկավարներին, Սիսիանի համայնքի ղեկավարի պաշտոնակատարին, ինչպես նաև Գորիսի և Քաջարան համայնքների ղեկավարների տեղակալներին։ Փաշինյանը շնորհավորել է նորընտիր համայնքապետերին, անդրադարձել Սյունիքի մարզի խնդիրներին, այդ թվում տարածաշրջանում տնտեսական ու տրանսպորտային ապաշրջափակման հարցերին։ Փաշինյանի հետ հանդիպմանը ներկա էին նաև նախկինում նրա հրաժարականը պահանջած համայնքապետեր ու պաշտոնյաներ։ Այսօր մեր բոլորի ուշադրության կենտրոնում է Սյունիքի մարզը եւ նաեւ այստեղ մենք ունենք ամենատարբեր խնդիրներ, սկսած անվտանգայինից վերջացրած կոմունիկացիոն խնդիրներ եւ ես կարեւոր եմ համարում, որ այս թեմայի վերաբերյալ Սյունիքի տեղական ինքնակառավարման մարմինները ունենան ամբողջական ինֆորմացիա եւ նկատի ունեմ պաշտոնական առաջին աղբյուրից ինֆորմացիա ունենան ինչ է կատարվում, ինչու է կատարվում, ինչ սպասել, ինչ չսպասել, որպեսզի մանավանդ հիմա գիտեք ցավոք տեղեկատվական դաշտում միշտ չի, որ ճիշտ տեղեկատվություն է շրջանառվում, պետք է մենք բոլորս հստակ կարողանանք իրողությունները գնահատել, կարողանանք տարբերել կեղծ տեղեկատվությունը ճիշտ տեղեկատվությունից եւ նաեւ գիտեք շատ կարեւոր է արձանագրել, որ բազմաթիվ հարցերում, որոնք ունեն ոչ միայն ներքին, այլև արտաքին կողմ եւ երես, այդ բոլոր հարցերում Հայաստանի բոլոր պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները պետք է գործեն սինխրոն, որովհետև խոսքը մեր պետական եւ ազգային շահերի պաշտպանության մասին է։ Մեկնարկել է պատգամավոր գործարար Խաչատուր Սուքիասյանի դեմ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հայցի քննությունը։ Պաշտոնաթող նախագահի հայցը վերաբերում է Սուքիասյանի այն հայտարարությանը, թե Սերժ Սարգսյանը պաշտոնավարման ընթացքում $100 միլիոն ավելի գումար է տանուլ տվել գերմանական Բադեն-Բադեն առողջարանային քաղաքի խաղատներում։ Երրորդ նախագահն ընդդեմ Խաչատուր Սուքիասյանի գործով առաջին դատական նիստին Սերժ Սարգսյանի փաստաբանները առաջարկեցին հաշտվել պայմանով, որ իշխող կուսակցության պատգամավորը հերքի իր իսկ խոսքերը Սերժ Սարգսյանի կողմից միլիոնավոր դոլարներ վատնելու մասին։ Խաչատուր Սուքիասյանի փաստաբանը մինչդեռ հրաժարվեց այդ առաջարկից։ Իրենք Սարգսյանն ու Սուքիասյանը դատարան չէին եկել։ Նախկին նախագահը գործարար պատգամավորին դատի էր տվել ամիսներ առաջ, երբ վերջինս խորհրդանում հայտարարել էր, թե Սարգսյանը պաշտոնավարման ընթացքում $100 միլիոն ավելի գումար է տանուլ տվել Բադեն-Բադենի խաղատներում։ Բոլորը լավ գիտեք, երրորդ նախագահան $100 միլիոն ավել կազինոներում կրվել է։ Նույն Բադեն-Բադենում։ Ուր է այդ օրիորդը։ Երրորդ նախագահան եկել է Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի։ Կոշիկներից մեկը մի համար մեծ ա եղել, մյուսը մի համար փոքր ա եղել։ Ո՞նց ա եղել բոթասներով։ Ո՞նց եղավ, որ Ֆաբերժե, չգիտեմ ինչեր էր։ Այդ որտեղից։
Սերժ Սարգսյանը հիմա այս խոսքերի հերքում եւ 1 միլիոն դրամ է պահանջում իր պատվին ու արժանապատվությանը պատճառված վնասը հատուցելու համար։ Դատական առաջին նիստի ավարտից հետո նրա փաստաբան Ամրան Մակինյանը կրկին պնդեց. Սուքիասյանը չի կարող իր խոսքերը ապացուցել։ Այդպիսի բան չի կարող լինել եւ այդպիսի ապացույցներ չեն կարող ներկայացվել մի պարզ պատճառով, որովհետև այդ տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում։ Սերժ Սարգսյանի փաստաբանը պնդում է նախկին նախագահը եղել է Բադեն-Բադենում, բայց իր արձակուրդն է անցկացրել եւ դա ամենևին չի նշանակում, որ կազինոներում է եղել։ Հանրապետության երրորդ նախագահը երբեք չի հերքել իր Բադեն-Բադեն քաղաք գնալու մասին, ինչ է նշանակում Բադեն-Բադեն, սա ծամոն է դարել Բադեն-Բադեն, իսկ Բադեն-Բադեն քաղաքում միայն կազինոներ են։ Հարգելներս, խոսքը չի վերաբերվում Լաս Վեգասին, Մոնտե Կարլոին, որ հասարակության մոտ ընդհանրապես աշխարհում դա ընկալվի որպես, այսպես ասենք, հանրահայտ կազինոներով քաղաք։ Բադեն-Բադենը մի անգամ էլ ասեմ, առողջարանային քաղաք է։ Հանրապետության նախագահը մի անգամ էլ եմ ասում, օգտվելով իրեն ընձեռված սոցիալական երաշխիքներից իր արձակուրդը անցկացրել է Բադեն-Բադենում։ Կառավարությունը քիչ առաջ հաղորդեց, որ տեղի է ունեցել պետական գործիչ գրող Վանո Սիրադեղյանի թաղման հանձնաժողովի նիստը եւ որոշվել է, որ Սիրադեղյանի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 3-ին օպերայի ու բալետի ազգային ակադեմիական թատրոնում, իսկ հուղարկավորությունը նախատեսվում է նրա հայրենի Կոթի գյուղում։ Սիրադեղյանի աճյունի Հայաստան տեղափոխման մասին որևէ բան հաղորդագրության մեջ չի նշվում։ Ինչպես հայտնի է, Հայաստանի ներքին գործերի նախկին նախարար Վանո Սիրադեղյանի ընտանիքը նրա մահվան մասին հայտարարել էր ավելի քան 1 ամիս առաջ հոկտեմբերի 16-ին։ Սիրադեղյանի կուսակցական ընկերները պահանջում էին նրան հուղարկավորել Կոմիտասի անվան Պանթեոնում, ինչը փաստորեն տեղի չի ունենա։ Նիդերլանդների խորհրդարանը 3-2 բանաձև է ընդունել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հակամարտության եւ հայ գերիների վերաբերյալ բանաձևերից մեկն անդրադառնում է Ադրբեջանում մինչ օրս պահվող ռազմագերիների խնդրին։ Այս եւ այլ լուրերի մասին ավելի մանրամասն առաջիկա րոպեներին։ Երեքշաբթի երեկոյան Թուրքիայի խոշորագույն քաղաքներում Ստամբուլում եւ Անկարայում բողոքի ակցիաներ են սկիզբ առել, որոնց մասնակիցները պահանջում էին նախագահ Էրդողանի եւ նրա կառավարության հրաժարականը։ Ստամբուլում փողոց են դուրս եկել Բողազիջի, իսկ Անկարայում մերձավոր արևելյան տեխնիկական համալսարանների ուսանողները։ Ցույցերի առիթը երկրի ազգային տարադրամի փոխարժեքի լիրայի կտրուկ անկումներ։ Երկուշաբթի օրվանից լիրայի փոխարժեքն ամերիկյան դոլարի նկատմամբ նվազել է շուրջ 15%-ով։ Թուրքական տարադրամի արժեզրկման գործընթացը սկիզբ էր առել դեռ այս տարեսկզբին 11 ամսվա կտրվածքով կազմելով ավելի քան 70%։ Հունվարին ամերիկյան 1 դոլարը 7 լիրա արժեր ներկայիս 13-ի փոխարեն։ Թեհրանն ու ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը ՄԱԳԱՏ-ն պատրաստ են սեղմ ժամկետներում լուծել առկա բոլոր խնդիրներն։ Այս մասին նախորդին Թեհրան կատարած այցի ընթացքում հայտարարել է գործակալության ղեկավար Ռաֆայել Գրոսին։ Իրանի մայրաքաղաքում ՄԱԳԱՏ-ի ղեկավարը հանդիպել է արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանի եւ ազգային ատոմային գործակալության նորանշանակ ղեկավար Մոհամմադ Էսլամիի հետ։ Ռաֆայել Գրոսիի խոսքով լուծման ենթակա ամենահրատապ հարցը Իրանի միջուկային օբյեկտներում տեղադրված տեսախցիկների վերագործարկումն ու մոնիտորինգի արդյունավետ մեխանիզմների վերականգնումն է։ Այս հարցի լուծումը կարող է որոշիչ դեր խաղալ Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնությունների ձեռքբերման ընթացքում, Թեհրանում հայտարարել է Գրոսին։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյանի խոսքով էլ պաշտոնական Թեհրանը մեջբերում մտադիր է շարունակել համագործակցությունը ՄԱԳԱՏ-ի հետ տեխնիկական հարցերի շուրջ, խուսափելով խնդրի քաղաքականացումից։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ բազմակողմ բանակցությունները Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում կվերսկսվեն հաջորդ շաբաթ նոյեմբերի 29-ին։ Լուրերի այս ժամի թողարկմանն այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք 2 ժամից տեսություն։